նորակալություն լսելով առողջապահական փոխնախարարի պատասխանը իմ հարցին ուզում եմ արձանագրել, որ մեր քաղաքացիները պետք է պատրաստ լինեն, ինչ որ մի փուլում հարային տրանսպորտ մուտք կորցելիս ցույց տալ իրենց հեռախոսի մեջ գտնվող QR կոդը կամ այդ թեստավորման բացասական արդյունքը։ Համեկ երկրորդ պարոն Պապոյան, իմիջայլոց դուք եթե վել եք ինչ է կատարվում միལծալ նահանգներում ինչը կատարում oaremetsian Եվրոպայի երկրներում թե ինչպեսի մասշտաբ է վերցրել այս նոր շտամի տարածումը որտեղ 80 եւ ավել տոկոս պատվաստվածներ են գիտեք չի կարելի իհարկում կոռեկտ չի որ մեղադրել այդ երկններին, որ իրենց մոտ ասենք կեղտ թղթեր են ցախում կամ ինչ-որ խնդիր կա։ Հայաստանը չեմ վերցնում, որպես օրինակ, Հայաստանում կարելի է ինչ-որ մի բան ասենք մտածել, կասկածել, ընդդեղեն կեղծում, պարոն Բագրատյան, հա, փաստով են կեղծում են, ասի միասնականներում կեղծիկով ձեռք են ելերվում QR QR կոդեր եւ այլն։ Ինչեւ է լարիկի դրաֆիքս են կազմանագրենք եւ հաջորդը, որ ցանկանայի խոսել, դա QR կոդի եւ այդ համային ստանդարտի վայրերում դրա դրա պահանջի արկայությունն նախարարի հրամանա։ Գիտեք, դինոմեն բազմաթիվ մեծakanak մարդկանց մասսակությամբ միջոցառումներ, հարսանեկներ, քնունքներ եւ այլն, որտեղ տեխնիկապես ապահովել եւ յերաշխավորել, որ ա, QR կոդ ճանաչող կամ չպատվաստված մարդու մուտքը կերաս հայ մուտքը կթույլ չի տրվի, ես մի քիչ չեմ պատկերացնում։ ეგեք որպես լավ օրինակ վերցնենք, առաջիկայում հարավորը ստանում սпасվում է մեծ միջոցառում։ Այնտեղ կարելի է ողակի հետևել մի քանի 100 մարդու մասնակցությամբ, որտիսի այնտեղ բոլորը՝ պարտադիր ներկայանան QR կոդով կամ բացասական թեստի արդյունքով։ Կարող եք դա անել։ Խնդրում եմ դա արեք ինչ որ ձևով ցույց տվեք հանրությանը որ այս նորմատիվ կարգավորումը բոլորի վրա է տարածվում ոչ թե ինչ որ ասենք հեղճու կրակ մարդկանց շնորհակալություն